Տարիքներս չի ներում գնանք ուրիշ բաներ անենք իրանց նման։ Չեն տալիս ոչ մի տեղ աշխատանք։ Հերիքային ասեն, ինչքան կարելի է մարդու այս շիտեղ դնել։ Ինչքան կարանք այս շիկարքավիճակով դնել։ Բոլոշո, սաղ ճոկոսների տակ, սաղ բանկերի փողերի, ես ինչ են անում է ժողովրդի կողքին, այ մարդ։ Դու մի ասեմ, ժողովրդի վիճակը ասես, ժողովրդի չտաս, ժողովրդը մեղքը չէ, մեկա ես է, դու ես գրավի տակ, դրաս տոքոսների տակ, մայ քեզի բան, դոտան տանում Սենա որ քեզ ինչ որ մի բան կնի, եթե դու ճանապարհը փակես։ Ինձ էլ փողը։ Դե թողը դեկնա փակես։ Էդ դեկ ուզած են քեզ։ Գնա փակ, իբր ժորջ շատ է մնացել։ Արա քեզ հակառակ ասում մի փակես բայց էդ ես ուզում։ Ասում գնա փակ։ Գնա փակ, պիտի վնասը։ Հա։ Սխալվում է։ Դեկաներս։